Լեյտենանտի 9 զույգ ուսադիրները ոստիկանությունում արդեն որպես սպա ծառայողներին են։ Համակարգի տարբեր ստորաբաժանումների 9 ծառայողներ առաջին սպայական ուսադիրները սեպտեմբերի 25-ին ստացան անձամբ ոստիկանության պետից։ Նրանք աչքի են ընկել բարեխիղճ և սրտացավ ծառայությամբ։ Վալերի Օսիպյանի հրամանով էլ ծառայությունը շարունակելու են արդեն միջին խմբի պաշտոններում։ Ամուսնու կիսած թողած գործը շարունակելու վճռականությամբ նրանց շարքում է նաև 2016 թվականի հուլիսին ոստիկանության պարեկապահ-ագետային ծառայության գնդի իրադարձությունների ընթացքում զոհ ված ոստիկան Յուրի Տեփանոսյանի կինը։ Ոստիկանության պետը շնորհավորելով սպաներին ևս մեկ անգամ փաստեց. Իրենց աշխատանքով ոստիկանի և առհասարակ համակարգի պատիվը բարձր պահող ծառայողները մշտապես գնահատվելու և խրախուսվելու են։ Այսօր մենք հասարակություն ոստիկանության հարաբերություններում ունենք ճիշտ դրական տեղաշարժ, զգալի ձեռքբերում, բայց այդ ամենը քիչ է և ոչ բավարար։ Դրա համար ոստիկանության անհրաժեշտ են գրագետ բանիմաց ոստիկաններ և ձեզ կոչ եմ անում հել ավելի ձեր կրթական մակարդակի վրա աշխատեք, ձեր ներդրումը ունենաք անցավության դեմ պայքարի և հասարակական կյամրապնդման։